Օրացույց 6 հոկտեմբերի Վազգեն Սարգսյանից կմնա կամուֆլյաժը Վանո Սիրադեղյան 1997 թվականի հոկտեմբերի 6-ին Հայաստանում եւ նույնիսկ Անդրկովկասի տարածքում առաջին անգամ շուրջօրյա հերարցակում է սկսում ԱՄԵԿ+ հեռուստաընկերությունը նույն օրն ազգային ժողովն ընդունում է լեզվի մասին օրենքը որով $3500 տուգանք է նախատեսվում այն դպրոցների կամ ուսուցիչների համար որոնք իրենց առարկան կդասավանդեն օտար լեզվով այս օրենքով Հայաստանի տարածքում հայերեն կրթությունը դառնում է պարտադիր դժգոհող մարդը Երևանի Պոմպերի Գորցյանի աշխատակից է որը 1998 թվականի հոկտեմբերի 6-ի դրությամբ 18 ամիս աշխատավար չի ստացել կոլեկտիվը դիմել է կառավարությանը մեզ հատեղ դրեք։ Գործյանի տնօրենը կոլեկտիվի հետ է, կառավարությունն իր ծրագրերը չի հաստատում 1998 թվականի այս օրը падգամավոր Վանո Սիրադեղյանը հայտարարում է, որ Ռոբերտ Քոչարյանը հանգիստ կարողացել ազգային ժողովը, քանի որ այնտեղ քաղաքական հենարան չունի։ Մինչ այդ իշխանությունը խորհրդարանին հաղորդում է հանցագործների խմբի իմիջ, որպեսի կարողանա ցրել այն։ 2000 թվականի այս օրը մարզային հանդիպումների մեկնած Արտաշես Գեղամյանին նրա կուսակցության անդամներն ուղում են մեկ հարց. Ինչու է Գեղամյանը հանգստացնում ժողովրդին եւ խուսափում հեղափոխական կոչեր անել։ Հոկտեմբերի 27-ի գործով խորհրդարանական ժամանակավոր հանձնաժողովը 2001 թվականի հոկտեմբերի 6-ին հավաքվել է հասկանալու թե նախաքննության ընթացքում ինչպես եւ ինչու է իր խցում էլեկտրահարումից մահացել այս գործով կասկածյալ Նորայր Եղիազարյանը մի քանի օր առաջ անդիմությունը եղել է հանգուցյալի խցում եւ համոզվել ինչ որ բան այն չէ։ Նույն օրը Էրեբունի համայնքում Երևանը նշում է ծննդյան 2783-րդ ամյակը։ Միջոցառումը բազմամարդ չէ, տոնակատարության համար արված ծախսեր նախքատերգրում միանշանակ չեն ընդունվում թաղապետ Մհեր Սեդրակյանը համաձայն չէ նույն օրն ազատության հրապարակում տապալվում է ռոպեավճարի դեմ հրավիրված հանրահավաքը կազմակերպիչներն էս հանրահավաքով ուզում էին ազդել ազգային ժողովում ռոպեավճարն արգելող օրենքի վրա օվերդեմ կքվյարկի այդ օրենքին ըստ Արշակ Սադոյանի դավաճանը իդեպ նույն հանրահավաքում Սադոյանը ժողովրդին է բաժանում падգամավորների տնային հեռախոսահամարները պահանջարկը մեծ է Ռոբերտ Քոչյանին ընդդիմադիր ՀԺԿ-ն եւ հանրապետությունը Հայաստանի մարզերում պատճառաբանում թե ինչու պետք է հրաժարական տա նախագահը մարտի 40,000 աշխատատեղեր խոստացել չարեց սպանեց Պողոս Պողոսյանին սակայն ըստ անդիմության Քոչարյանին հերաշնելու համար մեծ է ժողովրդի դերը 2001 թվականի այս օրը իրեն հրաժարականի մղելու անդիմության պահանջը Ռոբերտ Քոչարյանը ծաղրում է անդիմադիրներին նա համարում է ոչ հասուն քաղաքական դաշտի ներկայացուցիչ ինքն արդեն հրաժարականի պահանջների մասով իմունիտետ է ձեռք բերել եւ ովտեղից վեր է կենում իր հրաժարականն է պահանջում ոչ ոք համբերություն չունի իդեպ նույն ասուլիսում Ռոբերտ Քոչարյանն առաջին անգամ անդրադառնում է Առագաստ Սրճարանի Զուքարանում Պողոս Պողոսյանի Սպանության դեպքին նա ընդունում է որ դրան մասնակից են իր անվտանգության ծառայության աշխատակիցները 2008 թվականի այս օրը հայտնի է դառնում, որ հոկտեմբերի 13-ից Իրանը կսկսի գազի արտահանումը Հայաստան։ Իրանը նախատեսում է տարեկան 1.1 միլիարդ խորանարդ մետր գազ մատակարարել Հայաստան։ 2009 թվականին այդ ցավալը կհասնի 2.3 միլիարդ խորանարդ մետր։ Դրա դիմաց Իրանը Հայաստանից կստանա 3.3 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա, ասում է Իրանի գազի ընկերության տնօրեն Ռասուլ Սալմանին։ 2009 թվականի հոկտեմբերի 6-ին Միացյալ Ազգային Նախաձեռնությունը ցեղասպանության զոհերի հուշահամալիրի մոտ փորձում է այրել հայ-թուրքական երկխոսություն նախաձեռնած Սերժ Սարգսյանի լուսանկարը, Օսիպյանն ու Ռոբերտ Մելքոնյանը զգոն են։ Քոչարյանն ասում է գեներալները պետք է խոսեն, թե չէ պատերազմը կկախեն նրանց վզին։ Պարոն Քոչարյան, այդ որ գեներալները պիտի խոսեն, նրանք ովքեր հենց առաջին օրը հարայ գցեցին թե Նիկոլը, Գագիկ Հովանեսյան։ Գագիկ Հովանեսյանը գրում է. Ռոբը ասում է, գեներալները պետք է խոսեն, թե չէ պատերազմը կկախեն նրանց վզին։ Պարոն Քոչարյան, այդ որ գեներալները պետք է խոսեն, նրանք ովքեր հենց առաջին օրը հարայ գցեցին, թե Նիկոլը հողերը ծախելա, փախեք։ Նրանք ովքեր Մարտակերտ գնացող դաշնակ կամավորական տղաներին կանգնեցրել են եւ ասել, որ Մարտակերտը հանձնված է, մի գնացեք, բայց տղերքը գնում են եւ տեսնում, որ Մարտակերտը կանգուն է։ Նրանք ովքեր Շուշիում գտնվող Հայաստանի կամավորականներին ասում են, որ Շուշին իրենց հայրենիքն է, իրենք կպաշտպանեն, կամավորականները թող գնան իրենց տները, նրանք ովքեր զինտեխնիկայի եւ ռազմամթերք են առել եւ ձևակերպել նորագույն զինտեխնիկայի եւ ռազմամթերքի գներով եւ տարբերությունը յուրացրել, նրանք ովքեր տանկերի եւ ավտոմեքենաների դիզվառելիքը եւ բենզինը պահեստամասերն են ծախել եւ գումարը իրենց հովարել, նրանք ովքեր զինվորի հացը եւ մայկա տրուսիկն են ծախել եւ յուրացրել, նրանք ովքեր զինվորի ռոճիկն են յուրացրել եւ արցակուրտ ուղարկելու համար փող շորթել այն գեներալները, որոնք բուկլետներ էին բաժանում, էլ որը ասեմ, էլ որը, եւ եթե գեներալները Նիկոլի դավաճանության մասին նույնիսկ լուր ունենային, ապա վաղուց հանրության սեփականությունը դարձրած կլինեն մասնավորապես գեներալիտետի բունտի օրերին, սակայն նրանք Նիկոլի դեմ ոչ մի փաշ չունեն, դրա համար էլ այդ մասին ոչ մի բան չասացին։ Այնպես որ իզուր մի փորձեք Նիկոլի դավաճանության մասին բաներ մոգոնել, ժողովուրդը չի հավատա, ժողովուրդը պատերազմի մասնակիցների բերանից է լսել եւ իմացել, թե քո ասած գեներալներն ինչեր են արել։ Այնպես որ ժողովրդին քաչայտնի է թե դավաճանների թե հերոսների մասին, այդ բունտը գեներալներն արեցին արածների դիմաց գալիք հատուցումից խուսափելու համար, բայց բոլորն էլ հատուցելու են ըստ իրենց գործի օրինավոր գործերի համար, պարգևատրումներով, հանցագործությունների համար, բանտախցերով։ Ալիս Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է.
Սրան ժողովը մեր իմացած մկների ժողովը չէ, սրան ժողովում չաթին, մատին և մյուսները, որպես կամակատարներ, սոսկ լսողներ են, իսկ խոսողը մեկն է, ստվերից դրանց ղեկավարողը նույն ինքը Ղարաբաղյան մաֆիոս կլանի պարագլուխ և կարիչ ռոբմականունը կրող Քոչարյան ազգանունով հանցագործը, մեր երկրի ներքին թուրքը, ներքին տականքը, նա ինչ հրահանգ տալիս է, այդ հրահանգով էլ ազգային ժողովում իրենց դրսևորում են իր ստրուկները, դրսևորում են բազմաթիվ աբսուրդ հարցեր տալով, իրենց այդ հարցերը հայհոյախառն տերմիններով շաղախելով, վերևից հրահանգ ստացող իրենց արտահայտություններով, իրենց բարոյազուրկ դարձնող այդ կերպարները, որ դեռ պատգամավոր էլ համարվում են, չեն գիտակցում, որ ազգային ժողովում արգելվում է ոչ պաշաճ, բառապաշարի օգտագործումը, և բնավ էլ վատ չեն զգում իրենց անբարո խոսքերի համար, բայց եզան համառությամբ չեն հանդուրժում, երբ ազգային ժողովի փոխոսնակը վկայում է կանոնակարգ օրենքն և նկատողություն հայտարարում, թեպետ նաև վարչապետից են արժանի պատասխան ստանում, թե Դավաճանը և Կապիտուլյանտը ձեր խմբակցությունում փնտրեք, Առնետնեց, ինչ-որ մեկը դիմակը պատրած անամոթ Աննա Գրիգորյանը, որ բանակցությունների մասին է խոսում, ինչու չի հիշում, որ 1998 թվականին հենց իր շեֆ Ռոբիկի կողմից Արցախը դուրս մղվեց բանակցային գործընթացից, սա պիտի անպայման վարչապետն իրեն հիշեցնի, միթե Ռոբիկի ղեկավարության շրջանում չի եղել այն թաքուն դավաճանական պայմանավորվածությունը, որ Հայաստանի Մեղրի շրջանը հանձնվի Ադրբեջանին, իրավունք ուներ միանձնյա որոշելու այդ կոբրան, մի որոշում, որին դեմ եղած ազնիվ մարդիկ իրենց կյանքով հատուցեցին, սրա հետևանքը մենք լավ գիտենք, 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոչրագործության փաստով, շատ ողորմելի և մեղք ես, Աննա կոչված կամակատար, մի քիչ ինքնակրթությամբ զբաղվիր, անգրագետ անտեր, ինչու պիտի այդ առնետներն ազգային ժողովը կարողանան վերածել կրկեսին բնորոշ աճպարարության, դրանով շարունակ խաթարելով բնականոն ընթացքը, ի վերջո երկրի օրենսդիր մարմինն իր աշխատանքը պիտի կատարի, թե այն պիտի դառնա հանցագործ Ռոբիկի խամաճիկների աճպարարության վայր։ Մեկ ուրիշ տիկին, ինչ որ դաշնակ Լիլի Գալստյանը արցախացավով սուտ տարապողի լաչակը գլխին մեղադրանքների շարան ուղեց կառավարությանը, այդ ստախոս դաշնակ Լիլիթը համառորեն չի ուզում տեսնել Արցախին աջակցող կառավարության բազմաթիվ ծրագրերը, նա ուղիղ եթեից օգտվելու ձև է գտել արցախասիրության իր կերպը ցուցադրելու համար, իբրև թե հայրենիք հասկացությունն իր համար սրբություն է, իսկ կառավարության անդամների համար ոչ, նա որ Արցախն իր հայրենիքն է համարում, բայց այնտեղ չի ապրում, անշուշտ մոռանում է, թե հայրենիք հասկացության տակ իր շրջապատում և իրենց սիրելի չնախագահներն ինչպես դարձան միլիարդատերեր, նաև մոռանում է, թե նոր կառավարությունն ինչ ահռելի չափերի ներդրում են ծրագրերը իրականացրել ու շարունակում է իրականացնել Արցախում։ Ես շատ կուզենայի այդ Լիլիթ կոչված խղճուկ կնկան զբոսանքի տանել ու ցույց տալ հաղթանակ զբոսայգու հարևանությամբ կառուցված պալատները, չմոռանալով նաև ցույց տալ հարյուրավոր ծառեր կտրելու հաշվին կառուցած հյուրանոցի այն հսկայական շենքը, որը պատկանում է անհայրենիք Ռոբիկին և իր նման հանցագործ Սերժիկին, որը սակայն ձևակերպել էին իբրև թե նախարար Ճշմարիտյանի եղբորն է պատկանում։ Այդ փաստը նույնպես շատ հանգիստ է կուլ տալիս այդ մոլորված կնիկ Լիլիթը, և դա է ասողը, թե իր համար հայրենիքը հայրենիք է, իսկ Փաշինյանի համար այդ հասկացությունն իբրև այլ իմաստ ունի։ Այդ քստմնելի Լիլիթին ձեռնտու չի նաև հիշել, թե վերջին 20-ից ավել տարիներին իր պաշտելի չնախագահների տիրապետության տարիներին լքված անտերության թողած գյուղերում ինչ ծրագրեր են իրականացվում 2018 թվականից սկսած, բայց չէ, Փաշինյանն ինքը շատ կոռեկտ և սպառիչ պատասխանեց այդ ոչնչությանը, չմեջբերեմ Փաշինյանի արժանի պատասխանները, համացանցից բոլորն էլ լսել են դրանք, միայն ավելացնեմ, այդ առնետները թող լսեն, որ հայրենիքի և հայրենասիրության մասին դասեր տալու իրավունք ընդհանրապես չունեն, նրանք, ովքեր այդ հայրենիքն արյունակ համանելու և թալանելու ճանապարով միլիարդատերեր են դարձել, օրինակներով, փաստերով թող զբաղվեն իրավապահները, հանցագործները վխտում են մեր երկրում, մի մասն էլ ազգային ժողովում են, իսկ պարագլուխները դրսից ղեկավարում, հրահանգավորում են հենց թալանչիները, ներքին թուրքերն ու տականքները։ Այս անդուր վիճակին մի օր վերջ տրվելու է, թե չէ, չնայած պարզից էլ պարզ է, որ դրանց հյուսած կծիկը քանդելու միակ միջոցը են գլխավոր ոչրագործին Ռոբիկին իր արժանի տեղը ցույց տալն է, հուսանք և